ոչ մեկը յուղացուն չի լսում, արդիկ ջան, ոչ մի ղեկավար, անգամ միլիցայցում մտնում ես, խապում են, ճանապարհում են։ Օգոստոսի 16-ից մինչև հոկտեմբերի 16-ը, 2 ամիս, ես ես կառավարության շենքի դռները մեռամ գնալով գալով ինձ խապում ճանապարհում են։ Նախարարի դռները գնալով գալով խապում ճանապարհում են։ Ոչ մեկը, ոչ մի ղեկավար, ոչ մի աշխատող յուղացուն կարգին ճանապարհ չի դնում։ Ես ուզում եմ, խնդրում եմ այդ մեր կառավարության պարոն Փաշինյանին, թող հետևի իր աշխատողներին, թող ռայոնային այդ մասպետներին հետևի, ոչ թե կանգնի ու յուղացին գա, միլիցաներով կանգնեն ու ճանապարհեն, ոչ մի ղեկավար չտեսնեն։ Ես եկել եմ կառավարության շենք ղեկավար տեսնելու։ Մի ղեկավար չկա, եթե ներսում չեն թողում, գոնե դուրս գան, այդ գյուղացուն ճանապարհեն։ Գոնե բանա որ ասեն ճանապարհեն, այն որ չի լինելու, գնամ ես իմ ճարը տեսնեմ, ոչ թե խափեն 2 ամիս տանեն դռները բերեն։ Մենք ողորմություն չենք խնդրում։ Ես աշխատող կին եմ, ես քրտին կթափեմ, անգամ իմ հացը կվաստակեմ, իմ երեխեքի կպահեմ, ես իրանցից կոպեկ չեմ խնդրում։ Էլեկտրոցանցը վնասա տվե ինձ, իմ սեփական տունը պաժարա տվե, թող բերի հատուցի իմ կրիշը դնի տեղը։ Ես ուրիշ ոչ մի բան չեմ խնդրում։ Ասում եմ, փակ ընկերություն է էլեկտրական, էլեկտրոցանցը։ Փակ ընկերություն է, եթե կառավարությունը օրենք չունի, փակ ընկերության վրա չի կարում, ուրեմն յուղացինեն իրա փակ սեփականությունն է։ Կգնամ ես էլ իրանը կայրեմ ընդե։ Տեսնեմ հենց դատավորի մոտ թողամ, որ մեր ղեկավար պատասխան կտա այդ հարցում։ Ես արդեն այն ղեկավարություն չեմ թողել Հայաստանում, արդիկ ջան, չեմ թողել։ Միակ այդ կառավարությունը եկել եմ, մի ամիսա գնում գալիս եմ, ինձ ընդունարանից խափում հետ են ուղարկում, Զանգում եմ Տաթևիկին, չի վերցնում, որ այսօր վերցրեց, այս թուղթը տվեց ինձ, 2 ամիս գնամ գամ, որ այդ պատասխանը դու ինձ տաս կառավարություն, այդ է լավ կառավարություն, այդ է լավ ղեկավարություն, ժողովրդին գցել էր դեմը, պայքար էինք անում, բա ուր է այդ պայքարը, ուր է այդ ժողովրդի պայքարը, ուրով, ոնց եք ցույց տալի, որ մի տարին ենք մենք կարտոշկեն 400 դրամով առեկերը, որ հիմա ենք ուտում, պամիդորը 300-400 դրամով, որ հիմա ենք ուտում, բանջարեղենը, ջուր չեն տալի, որ ժողովուրդը հող մշակի ուտի իրա բանջարեղենը։ Ես այսօր պետք է ջարդեմ այդ շուշեքը, ես այսօր ստեղից չեմ գնա, ես կառավարության շենքը է Լենինի արձանի նման իջացնել եմ պատվան, ուզում են թող գյուլ են ընձին, ես չեմ բախում արդեն, այստեղ լսված է, ավել լավա մահանամ, կասե ես ստեղ ղեկավարության մեջ ապրեմ։ Ափսոս մեր Հայաստանը, որ կեղտոտին է միջատներով, ափսոս մեր Հայաստանը, ես այդքան բանը կասեմ։